Մեծարգո ազգային ժողովի նախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ։ Նախ ցանկանում եմ շնորհակալություն հայտնել քաղաքացիական պայմանագիր խմբակցության իմ գործընկերներին այս չափազանց պատասխանատու պաշտոնում ինձ առաջադրելու համար։ Հատուկ ուզում եմ շնորհակալություն հայտնել նաև 7-րդ գումարման ազգային ժողովի մեր այն գործընկերներին, ովքեր աշխատել են ֆինանսավարկային եւ բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովում։ Այս ընթացքում հանձնաժողովը օրենսդրական եւ խորհրդարանական վերահսկողության դաշտում լրջագույն եւ տքնաջան աշխատանք է իրականացրել։ Սակայն վստահաբար կան բազմաթիվ կիսատ մնացած օրենսդրական նախագծեր, գաղափարներ, որոնք նախ պետք է ավարտենք, ինչպես նաև սկսենք ու իրագործենք, քննարկենք բազմաթիվ նոր նախագծեր, որոնք պետք է միտված լինեն մեր բնակչության բարեկեցության բարձրացմանը, ֆինանսական մեր երկրի, մեր պետության ֆինանսական կայունության ամրապնդմանը, ֆինանսական համակարգի եւ ֆինանսական շուկաների հետագա կայուն զարգացմանը եւ այլ կարևոր ոլորտային նախաձեռնությունների իրականացմանը։ Հարգելի գործընկերներ, նախ հակիրճ ներկայացնեմ հանձնաժողովի գործունեության ոլորտները։ Դրանք են բյուջետային օրենսդրությունը, պետական բյուջեն, փոխառությունները, վարկերը, դրամը, դրամաշրջանառությունը, աուդիտը, հաշվեկնությունը, բանկային համակարգը, ֆինանսական շուկաները, այդ թվում դրամական, կապիտալի, վարկային, ապահովագրական եւ արժեքների եւ այդ ոլորտները կարգավորող օրենքները։ Հատկանշական է, որ հանձնաժողովի գործունեության առանցքը ոչ միայն ոլորտային օրենսդրության քննարկումներն ու դրանց որակյալ եզրակացությունները տալն են, այլ նաև մի շարք ուղղություններով խորհրդարանական վերահսկողության իրականացումը։ Մասնավորապես շատ եմ կարևորում բյուջետային վերահսկողության գործընթացը եւ այդ առումով ակնկալում եմ ոչ միայն հանձնաժողովի, այլև խորհրդարանի բոլոր ընդդիմադիր եւ իշխանական падգամավորների ակտիվ մասնակցությունը։ Հանրային միջոցների արդյունավետ ծախսումը, հստակ վերջնարդյունքները արտահայտող հիմնական կատարողական ցուցանիշների առկայությունը պետք է լինի այն հիմնական ուղենիշներից մեկը, որով պետք է իրականացնենք այս գործընթացը։ Կարծում եմ հենց վերոնշյալ վերահսկողական գործառույթներով է առաջին հերթին առանձնանում այս հանձնաժողովը եւ առհասարակ շատ մեծ է հանձնաժողովի դերը պարլամենտարիզմի, խորհրդարանի դերի եւ հեղինակության բարձրացման գործում։ Խորհրդարանական վերահսկողության մի զգալի մասը հենց ֆինանսավարկային եւ բյուջետային հանձնաժողովի միջոցով է արվում, քանի որ այն հանդիսանում է հանձնաժողովի գործունեության առանցքային հարցերից մեկը։ Ոլորտային օրենքների նկատմամբ խորհրդարանի վերահսկողությունը, կառավարության ծրագրի հանդեպ վերահսկողությունը, հաշվեկնիչ պալատի հաշվեկնությունների ուսումնասիրությունն ու կարծիքի հայտնումը, պետական բյուջեի կատարողականի եւ ընթացքի վերաբերյալ զեկույցները, ծրագրային բյուջետավորումը, արդյունքների որակական գնահատումը, վարկային համաձայնագրերի ուսումնասիրությունը, պետական պարտքի վերաբերյալ զեկույցների ուսումնասիրությունը, հարկաբյուջետային կանոնների պահպանման հանդեպ վերահսկողությունը եւ այլն։ Ահա այս հարցերի շրջանակն է, որ մեր վերահսկողության շրջանակում է լինելու։ Չնայած ոլորտի խիստ մասնագիտական լինելուն, այն ուղղակիորեն կապված է մեր 100 հազարավոր քաղաքացիների հետ։ Մարդիկ, որոնք վարկեր են վերցնում, ավանդներ են դնում։ Եվ այստեղ այս համատեքստում ել ավելի է կարևորվում հանձնաժողովի դերը, որպես մասնագիտական եւ ոչ մասնագիտական, ռացիոնալ եւ իռացիոնալ խոսքի համադրման յուրահատուկ հարթակ։ Հանձնաժողովի աշխատանքը կազմակերպելիս եւ իրականացնելիս սերտորեն պետք է համագործակցենք ոլորտային գերատեսչությունների եւ համապատասխան պետական մարմինների հետ։ Մասնավորապես հանձնաժողով կառավարություն, հանձնաժողով կենտրոնական բանկ, հանձնաժողով հաշվեկնիչ պալատ մշտական կապի փոխգործակցության պայմաններում հնարավոր եմ համարում արկա խնդիրների օրենսդրական, հաշվեկնական եւ այլ բացերի հայտնաբերումը եւ համապատասխան օրենսդրական եւ խորհրդարանական վերահսկողության գործիքներից բխող գործողությունների իրականացումը։ Առանձին կարևորություն եմ տալիս ազգային ժողովի բյուջետային գրասենյակին, որը գտնվելով ֆինանսավարկային եւ բյուջետային հանձնաժողովի համակարգման եւ մշտադիտարկման ներքո պետք է մշտապես ազգային ժողովի падգամավորներին ապահովի մեր տնտեսական, ֆինանսական, բյուջետային հարցերի վերաբերյալ խիստ մասնագիտական, բայց միևնույն ժամանակ մատչելի տեղեկատվությամբ, որը հնարավորություն կտա ազգային ժողովի բոլոր падգամավորներին արդյունավետ կերպով հետևել նշված ոլորտներում տեղի ունեցող գործընթացներին։ Կարևորում եմ պետական բյուջեի քննարկումների ժամանակ ազգային ժողովի падգամավորների ակտիվ աշխատանքը, առաջարկների ներկայացումը, սակայն ավելի եմ կարևորում, որ առաջարկը լինում է հիմնավորված, դիցուկ։ Ազգային ժողովի падգամավորն անում է առաջարկ, որը ենթադրում է 50 միլիարդ դրամ ծախս պետական բյուջեի համար։ Այդ падգամավորը պետք է նաև նշի, կարծում եմ, թե որտեղից է գեներացվում այդ լրացուցիչ 50 միլիարդ դրամը կամ ինչ ծախսերի կրճատման հաշվին է այդ գումարը գոյանում։
Շատ եմ կարևորում հաշվեկնիչ պալատի նախագահի եւ մյուս անդամների, կենտրոնական բանկի նախագահի, նրա տեղակալների եւ խորհրդի մյուս անդամների պաշտոններում ընտրության համար ազգային ժողովին թեկնածուներ առաջադրելու իրավասության լավագույնս օգտագործումը, որպեսզի հանձնաժողովը իրապես դրական եզրակացություն տա մասնագիտական, ինչու ոչ նաեւ բարոյական շատ բարձր արժանինքներ ունեցող անձանց, որոնք զերծ կլինեն քաղաքական ազդեցություններից եւ առավելագույնս իրենց ուժերը կներդնեն նշված ոլորտներում արկա խնդիրների վերհանման, լուծման եւ ապագայի հստակ տեսլականի ներկայացմանը։ Այժմ անդրադառնամ հանձնաժողովի նախագահի գործառույթներին։ Հանձնաժողովի նախագահը իր գործառույթներով, հնարավորություններով շատ քիչ է տարբերվում հանձնաժողովի մյուս անդամներից։ Նրա հավելյալ գործառույթները ավելի շատ աշխատանքի կազմակերպմանն են վերաբերվում եւ այս առումով անկեղծ ասած ավելորդ եմ համարում այս կամ այն հարցի նախագծի վերաբերյալ սեփական կարծիքս հայտնելը, քանի որ բոլոր օրենքները, հաշվետվությունները, կատարողականները մենք քննարկելու եւ քվեարկելու ենք ձեզ հետ բոլորով միասին։ Սակայն աշխատանքի կազմակերպման սկզբունքների հարցում հանձնաժողովի նախագահը որոշակի հնարավորություններ ունի, որոնք այս կամ այն չափով կարող են ազդել հանձնաժողովի աշխատանքի վրա։ Մասնավորապես ցանկանում եմ անդրադառնալ այդ սկզբունքային հարցերին, համաձայն որոնց ընտրվելու դեպքում առաջնորդելու եւ կազմակերպելու եմ հանձնաժողովի աշխատանքը, որպեսզի այսպես կոչված այս կամ այն չափով ազդեցությունը լինի միայն դրական ուղղությամբ, լինի միայն ներառականության ապահովման համար։ Առաջինն այն է, որ պետք է ձգտենք այնքան աշխատել նախագծերի վրա, որպեսզի հանձնաժողովի բոլոր անդամների, այդ թվում ընդդիմադիրների կարծիքը մինչև վերջ լսված լինի։ Այդ քննարկումների ընթացքում անհրաժեշտության դեպքում պետք է մշտապես կապի մեջ լինենք բոլոր շահագրգիռ, հարցով հետաքրքրված կողմերի, ոլորտի մասնագետների հետ։ Ցանկացած օրենք պետք է քննարկենք ոլորտի կիրառողների հետ, պրակտիկ մարդկանց հետ, որպեսզի գրենք եւ ընդունենք օրենքներ, որոնք ոչ միայն գեղեցիկ են տեսքով կամ բովանդակությամբ, այլ նաեւ կիրառելի են եւ կիրառման արդյունքում մեր պետության ու ժողովրդին կտան օգուտներ։ Մասնավորապես այս հարցում մեր հիմնական գործընկերները պետք է լինեն ոչ միայն կառավարությունը եւ կենտրոնական բանկը, այլև առևտրային բանկերը, վարկային կազմակերպությունները, գրավատները, սպառողները եւ այլ սուբյեկտներ, որոնք առնչվում են այս հարցին։ Իմ համոզմունքն է, որ օրենքները պետք է ծնվեն կամ մասնագիտական քննարկումների, հետազոտությունների արդյունքում, կամ դրանց աղբյուրը պետք է լինի ժողովուրդը կամ մասնագիտացված մարմինները։ Դրա համար մենք պետք է առատորեն հանդիպենք ժողովրդին, լսենք նրանց, մասնավորապես սպառողների իրավունքների պաշտպանության ոլորտին վերաբերող հարցերում, անհրաժեշտության դեպքում նաև կազմակերպենք խորհրդարանական լսումներ, ներգրավելով ոլորտի մասնագետների ներկայացուցիչներին, կազմակերպենք տարատեսակ հանրային քննարկումներ։